Պարոն Ֆարմանյան, նախ ես բոլոր դեպքերում կբացահայտեմ, որ կանխատեսելիորեն իհարկե ես կողմ էի քվեարկել ձեր թեկնածությանը եւ կարծում եմ ազգային ժողովի բոլոր խմբակցությունները պետք է սահմանափակված լինեն Սահմանադրության 105-րդ հոդվածով, ըստ որի խմբակցությունները նպաստում են ազգային ժողովի քաղաքական կամքի ձևավորմանը, ոչ թե յուրաքանչյուր խմբակցության սուբյեկտիվ քաղաքական կամքի, այլ ընդհանուր քաղաքական կամքի։ Այնպես է ստացվել, որ ընտրության արդյունքներով Ուժեղ Հայաստան խմբակցությանը վերապահվել է թվով 3 մշտական հանձնաժողովների խորհրդարանական վերահսկողության ապահովման սահմանադրական առաքելություն եւ փաստացի քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը ոչ միայն չնպաստեց, այլ միջամտեց քաղաքական կամքի ձևավորմանը, ինչը ինքնին հակասահմանադրական է, բայց ավելի կարևոր է ընդգծել, որ ժողովրդավարական չէ։ Ինչևէ, վստահ եմ ելույթով դեռ այս հարցին անդրադարձ կկատարենք, սահմանադրական դատարանի որոշումը կվերլուծենք եւ կարծում եմ բավականին կարևոր շեշտադրումներ կներկայացնենք։ Ձեզ կոնկրետ հարցադրումս ներկայացնեմ, կարծում եմ նաեւ մեր հայրենակիցներին հետաքրքիր կլինի դրա բացահայտումը։ Ի վերջո, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես իրավահարաբերության սուբյեկտ ստանձնել է վարկային պարտավորություն։ Կան վարկատուներ։ Ճիշտ եմ հասկանում, պարոն Ֆարմանյան, որ վարկատուները նաև իրենք յուրովի պահանջներ են կարողանում դնել պայմանագրային մյուս կողմին, պայմանականորեն։ Եթե օրինակ քաղաքացիական պայմանագիրը իսկապես եւս ունենար ցանկություն զրո հարկ փոքր բիզնեսին նախատեսելու, եթե վարկատուները նշվածը թույլ չեն տալիս կամ այնպիսի պահանջներ են դրել, որ թույլ չեն տալիս, արդյոք դա հնարավոր է թե ոչ։ Շնորհակալ եմ։ Պարոն Վարդևանյան, պատասխանը հստակ է, եթե վարկատուները այնպիսի իրավիճակում հայտնվենք, որ վարկատուները թույլ չտան, դա խնդիր է, դա անհերքելի փաստ է, հնարավոր չի լինի, բայց ամեն դեպքում այս պահի վիճակով մենք խոսում ենք տենդենսների մասին, այսինքն միտումների մասին ենք մենք խոսում պետական պարտքի հետ կապված, թե ինչքան ճեղքված կունի պետական բյուջեն, ինչքանով է թանկացել պետական պարտքը, մենք խոսում ենք միջնաժամկետ եւ երկարաժամկետ հատվածում, դրանց կրկնում եմ կայուն կառավարելիության խնդրի մասին եւ օր առաջ կանգնեցնելու այդ պրոցեսը, բացասական պրոցեսը։ Բայց երբ որ գա այն պահը, անշրջելի պահը, երբ որ ձեր ասած միջազգային վարկային կազմակերպությունները կարողանան միջամտել, իհարկե դա խնդիր է։ Ցանկացած հարկային օրենսդրության հետ կապված փոփոխություն համաձայնեցվում է միջազգային վարկային կազմակերպությունների հետ։ Դա միշտ այդպես է եղել եւ նորից եմ կրկնում, մենք ահազանգում ենք գալիք վտանգների մասին, որովհետեւ տեսնում ենք, թե ինչ տենդենսներ կան մեր տնտեսության մեջ։